Պորոշենկոյի շարասյան վրա հարձակվողներից մեկը հատուկ ջոկատային է եղել։ Նա հայտարարել է, որ ցանկանում էր նախկին նախագահին ցույց տալ խոտանված զրահաբաճկոնները, որոնք պատերազմող բանակին մատակարարվել են Պորոշենկոյի նախագահության ժամանակ։ Նախկին զինծառայողը ցանկանում էր զրահաբաճկոնը հագցնել Պորոշենկոյին, թիկնապահները թույլ չեն տվել։ Պորոշենկոյի հետ միջադեպը տեղի էր ունեցել դատարանի մուտքի մոտ, նրա նկատմամբ 11 քրեական գործ կա հարուցված։ Հետաքրքիր զուգադիպությամբ նախկին նախագահը դուրս էր գալիս դատարանից, որտեղ քննում էին հենց բանակում կոռուպցիայի մասին գործը։ Ուկրաինայում հրապարակել են Կիրակի կայացած խորհրդարանական ընտրության վերջնական արդյունքը։ Երկրի պատմության մեջ առաջին անգամ մեկ կուսակցություն կստանա Գերագույն Ռադայի падգամավորական տեղերից կեսից ավելին և կկարողանա միայնակ կառավարություն կազմել։ Նախագահ Զելենսկիի ժողովրդի ծառա կուսակցությունը ստացել է 254 աթոռ, մեծամասնության համար անհրաժեշտ էր 226։ Եվ Սև ծովում Ուկրաինայի ուժայինների գործողության մասին, նրանք կալանել են ռուսական նավ, ժամերանց անձնակազմին թույլ են տվել վերադառնալ Ռուսաստան։ Անցած տարի նման միջադեպ էր եղել Կերչի նեղուցում, երբ ռուսներն էին կալանել ուկրաինացի նավաստիներին։ Ուկրաինացիները, սակայն, առ այսօր կալանքի տակ են Ռուսաստանում։ Դավիթ Սարգսյան, ժամանակատվական։